Bar je rekao si, bar kam neće, dok ditu me kam eklo si post kiptum hava, ta šare, aj sorim zrët sa kisne, mar atori, ta e kat vakan hamakar ki, ta noren, der vahram kahana me likjana, der hash nora kalacim bura e sor je kele kinesa. Բնականաբար մենք պիտի խոսենք սկզբից Վրաստանի հետ առաջացած կնճրի վերաբերյալ։ Ես խնդրում եմ մեր հեռուստահետողներին այդ հարցի նախապատմությունը, ինչու՞ն է բուն խնդիրը։ Գիտեք, որ հունիս 10-ից 15-ը ամենայն հայոց հայրապետը հովապետական և միջեկեղեցական այցով եղավ Վրաստանում, այցելելով Վրաց ուղղափառ եկեղեցուն և հովապետական այց կատարելով հայ համայնքին, ինչպես Թբիլիսիում, այնպես և Ջավախքում։ Եվ այցի ընթացքում բարձրացվեցին մի շարք հարցեր, որոնք, որ կարելի ասել տասնյակ տարիներ ուզում էին վիրահայությանը, որոնք վերաբերվում էին նախ և առաջ հայոց եկեղեցու կարգավիճակին, եկեղեցների վերադարձման խնդրին և եկեղեցների պահպանության տարբեր հարցերին, որովհետև գիտեք, վերջին շրջանում արդեն իսկ եղավ եկեղեցներից մեկի փլուզումը, որը մատնված էր անուշադրության իշխանությունների կողմից։ Եվ այդ առնչությամբ հանդիպում եղավ նախագահ Սաղակաշվիլի հետ, որտեղ որ հստակ պայմանավորվածություններ ձեռք բերվեցին, երեք հիմնական խմբեր առանձնացվեցին հարցերի և որոշվեց փուլ առ փուլ դրանք կարգավորել։ Առաջի հարցը վիրահայոց թեմի իրավական կարգավիճակի խնդիրներ, որ հանձնարարական տրվեց նույն պահին իսկ նախագահի կողմից համապատասխան մարմիններին, որպեսզի ուսումնասիրեն, թե ինչպիսին է օրենքը Հայաստանում և կարողանան համարժեք մի օրենք որտեգրել նաև Վրաստանում, որով և կարգավիճակ կստանա ինչպես հայ եկեղեցին, այնպես մի շարք ազգային փոքրամասնությունների համայնքներ և կրոնական համայնքներ այնտեղ Վրաստանում։ Երկրորդ խումբը հարցերի վերաբերում էր եկեղեցների վերադարձման խնդրին, որով, որ գիտեք, Մայրաթուր Սուրբ Էջմիածինը արդեն մի շարք տարիներ հայ համայնքի հոգևոր կարիքների լիարժեք բավարարման համար պահանջում է իրեն վերադարձնել 6 եկեղեցիներ, որոնցից 5-ը Թբիլիսիում, 1-ը Ախլցխայում։ Եվ երրորդ խնդիրը դա եկեղեցիների պահպանությունն էր, անկախ նրանից այդ եկեղեցին վերադարձվել է վիրահայոց թեմին թե ոչ, սակայն իբրև հայկական եկեղեցի, որ պատշաճ հոգատարություն և խնամք դրսևորվի հայ եկեղեցների նկատմամբ, երբեք չջնջվեն ազգային այդ պատկանելությունը կամ եկեղեցական պատկանելությունը վկայող հիշատակները, եկեղեցների վրայի արձանագրություններ և այլն և այլն։ Եվ այս առնչությամբ նախագահ Միխայել Սաղակաշվիլին հավաստիացումներ արեց և արդեն տեղեկացրեց որոշ գործընթացների մասին, որ սկսված են, իսկ մնացյալ առումներով հավաստիացրեց, որ անհրաժեշտ է կկատարվի այդ խնդրի լուծման և կարգավորման համար։ Այսպիսին էր իրավիճակը։ Այցը մեծ խանդավառություն առաջացրեց վիրահայության մոտ, որովհետև երկար սպասված այցելություններ, գիտեք, բազմիցս հետաձգվեց Վրաց ուղղափառ եկեղեցու բերած տարբեր պատճառաբանություններով, ի վերջո այն կայացավ, սակայն լինելով հովապետական այց, այն վերջին հարյուրամյակում առաջին այցելություններ ամենայն հայոց կաթողիկոսի Ջավախք, և սա մեծ արձագան գտավ, մեծ քաջալերություն և ոգևորություն առաջ բերեց ջավախահայության մոտ, և կարծում եմ դեռ երկար պիտի այցը իր տպավորություններով, իր հայրապետական օրհնությամբ և աղոթքներով տպավորվի ջավախահայերի հոգիներից ներս։ Ես խնդրում եմ, մինչև որ օրենքում այդ փոփոխությունները և այլն անցնելը, երկու խոսքով վերադարձման սկզբից խնդրի վերաբերյալ, այսինքն մենք ասում ենք, որ դա մերն է, վրացիները ասում են, որ դա իրանցն է, թե նրանք ընդունում են, որ դա մերն է։ Գիտեք, այստեղ պետք է երկու խումբ զանազանենք եկեղեցիների, կան եկեղեցիներ, որոնց պատկանելությունը որևէ կերպ չի վիճարկվում, հստակ է, որ դրանք հայկական եկեղեցիներ են վրաց կողմի համար, այդ հաղաբերության մեջ եմ հիշատակելու բոլոր խնդիրները, կան եկեղեցիներ, ինչպես օրինակ Նորաշենի Սուրբ Աստվածածինը և Ախլցխայի Սուրբ Նշանը կամ Սրբոց Վարդանանցը, որոնց պատկանելության հարցը վրաց եկեղեցին վիճարկում է և հայտարարում է, որ դրանք վրացական եկեղեցիներ են, հետագայում հայերը գնել են և այլն և այլն։ Այն եկեղեցները, որոնք որ վիճարկելի չեն, գործընթացի արդյունքում պիտի վերադարձվեն։ Մնացյալների պարագային իրենք ցանկություն ունեն քննարկելու տարբեր հանձնաժողովների միջոցով, ինչին որ Մայրաթուր Սուրբ Էջմիածնի կեցվածքը հստակ է և պատասխանը միանշանակ, որ մենք վիճարկելի որևէ խնդիր այդտեղ չենք տեսնում, մենք
տիրապետում ենք բոլոր փաստերին, եւ եթե վրացական կողմը ունի իր փաստերը, ապա մայրաթուրի թելադրություններ վրացուղափառ եկեղեցում ներկայացնել այդ փաստերը, որպեսզի մայրաթուրը քննության առնի եւ ըստ այդն որոշում կայացնի։ Սակայն այդ երկու եկեղեցների պարագային էլ մայրաթուր Սուրբ Էջմիածինը որևէ զիջում չի տեսնում, որովհետև մեզ համար հստակ է, պատմականորեն արձանագրված, բոլոր վավերագրերով փաստված իրողություններ են, որ այդ երկու եկեղեցիներն են թե հիմնադրվել են և թե դարերի ընթացքում օգտագործվել են Հայաստանյան Ծառայելական Սուրբ Եկեղեցու և Վրաստանի Հայ Համայնքի կողմից։ Կա այդպիսի խնդիր, քաղքեդոնական այդպես կոչված եկեղեցիները, այդ խնդիրը խնդրում են, բայց մատչելի և կարճ ձևով խնդրում են։ Վրացուղափառ եկեղեցին ի պատասխան Մայրաթոր Սուրբ Էջմիածինի դիմումների և պահանջների մեկ այլ խնդրով մեջտեղ եկավ, հարց բարձրացրեց հայելային կարգավորումների խնդիրների, ինչպես օրինակ կարգավիճակի պարագային էր, զուգահեռ կարգավորումներ խնդիրների, այդպես օրինակ իրավական կարգավիճակի պարագային շատ անսպասելի ձևով, որովհետև նախորդիվ երբեք այդ մասին չէր խոսվել, հարց բարձրացվեց, որ ինչպիսի կարգավիճակ վրաց եկեղեցին և վրաց ուղափառ համայնքը ստանա Հայաստանում, այնպիսին կլինի կարգավիճակը հայ եկեղեցու Վրաստանում, թեպետ երբևէ նման խնդիր վրաց եկեղեցին և վրաց ուղափառ համայնքը այստեղ չեն եղել, ընդհակառակը մի շարք անգամներ ամենայն հայոց կաթողիկոսը ինքը անձամբ որտորել է, որպեսզի գրանցվեն, որովհետև այն փոքրիկ համայնքը, որ այստեղ կա, հատկապես կենտրոնացած Երևանում, կարողանա իր կյանքը լիարժեքորեն, իր համայնքային և հոգևոր կյանքը լիարժեքորեն կազմակերպել, ինչի համար նաև վերապարը ինքը անձնապես ժամանակին տրամադրել էր մատուռ, նորագավթում, որպեսզի կարողանան այդ մատուռը օգտագործել իբրև իրենց համար սրբատեղի և եկեղեցի։ Երկրորդ խնդիրների խմբի առնչությամբ եկեղեցների պարագային վրաց ուղափառ եկեղեցու կեցվածքը տարբեր է, այն իմաստով, որ իրենք ակնկալություններ ունեն Հայաստանում մի շարք վանքերի նկատմամբ, որոնք որ ժամանակին եղել են հայ քաղկեդոնական վանքեր, սակայն երբեք չեն օգտագործվել վրաց եկեղեցու կողմից, այլ հայ քաղկեդոնականները եղել են այն անջատված հատվածը հայ եկեղեցու, որը որ բյուզանդական եկեղեցու դրդմամբ անջատվել է, ընդունել է քաղկեդոնի ժողովը, և եղել են հայ քաղկեդոնիկներ, որոնց հիշատակը վերջի շրջաններին չի էլ հասնում, այսինքն այդ վանքերից գոնե մի քանիսի անունը մենք գիտենք, այդ վանքերը օգտագործվել են վերջին անգամ թերևս 18-րդ դարի սկզբին են, որ գործել են, օրինակ Քոբայրը։ Մնացյալ, այսինքն 18-րդ դարից այս կողմ այդ վանքերը չեն գործածվել և հետագայում Հայաստանյան Ծառայելական եկեղեցին է գործածել։ Սակայն հստակ պետք է լինի, որ այդ վանքերը ևս իրենց հերթին հիմնված են եղել հայ եկեղեցու կողմից։ Ժամանակի ընթացքում ուղղակի կողմնորոշումը փոխելով այդ վանքերը միացել են հայ քաղկեդոնական շարժման, դառնալով մասը հայ քաղկեդոնիկ եկեղեցու։ Աթոռ իբրև այդպիսին հայ քաղկեդոնական մենք չենք ունեցել։ Ժամանակին 7-րդ դարում նման փորձ եղավ, հակաթոր կաթողիկոսություն ստեղծեց Ավանում, հենց Երևանի մոտ, սակայն մի կաթողիկոս գաղակալեց շատ կարճ շրջանով մի քանի տարի և իր մահվան այլևս այդ աթոռի խնդիրն էլ վերջացավ, որովհետև չէր կարող այն կենսունակ լինել և իբրև այդպիսին շարունակվել։ Ուղղակի Բյուզանդիայի եկեղեցու դրդմամբ հայ քաղկեդոնականների շարժումը դարերի մեջ պահպանվեց և մի քանի եկեղեցներ, վանքեր հյուսիսային շրջանում, հատկապես Հայաստանի հարում էին այդ շարժմանը։ Խնդիրը, որը այստեղ բարձրացվում է, շփոթ է առաջացնում, որովհետև պատմականորեն այդ տարածքներում ձևավորվել էր Կյուրիկյան թագավորությունը, որը հայ վրաց խառը բնակչությամբ թագավորություն էր, հայ իշխաններ էին այնտեղ, որոնք որ բնական է վրաց պալատին մերձ և մոտ գտնվող իշխաններ էին, և այդ փաստն է, որ երբեմն շփոթ է առաջացնում, սակայն դա ևս իր հերթին չի կարող փոխել փաստերը, և Մայրաթուր Սուրբ Էջմիածինը ի պատասխան վրաց կողմի պահանջների, որ ստեղծվի հանձնաժողով և քննարկվի այդ վանքերը վրաց եկեղեցուն վերադարձնելու հարցը,
պատասխանել է հստակ կերպով, որ ներկայացրեք մեզ պատմական բոլոր անհրաժեշտ փաստեր, որտեղ մենք մեր հերթին ունենք բոլոր անհրաժեշտ կարևոր փաստարկները այդ եկեղեցիների եւ պատկանելության եւ նաեւ գործածության իրավունքի վերաբերյալ, որովհետեւ ուղղակի հպանցիկ նշեմ, որ որոշ բանկերի պարագային նաեւ կան իշխանական կտակներ, թե որ եկեղեցիներ եւ որ համայնքը կարող է օգտագործել այդ եկեղեցիները եւ վրաց եկեղեցին այդ ցանկում չկա։ Եվ երկրորդ դուք ասում եք ջենջվում են այն, չգիտեմ, արցանագրությունները հայերեն, չգիտեմ, խաչքարեր, գուցե եւ այլն։ Սովորաբար մենք այդ փաստը տեսնում ենք Թուրքիայում եւ Ադրբեջանում, այսինքն դվերացիները նույնպես այդպիսի բաներ են անում։ Գիտեք, որ շարժում եղավ, որը տարբեր ուժգնություն է ստանում տարբեր ժամանակներում, դա վրացականացման այդ ալիքն է, եկեղեցիների վրացականացման ալիքն է, երբ որ վրաց եկեղեցու հոգևորականներ փորձում են այս կամ այն հայկական տաճարը դարձնել վերացել վրացական տաճարի, եւ բնականաբար դրա լավագույն ճանապարհը այդ հիշատակները վերացնելն էր, որոնք որ վկայում են հայկական պատկանելության մասին այդ տաճարների։ Մեզ համար կարծում եմ ամենաակնհայտ օրինակը Նոր Աշենի Սուրբ Աստվածածինն է, որ դեռ 80-ական թվականների վերջից այդ խնդիրը բարձրացավ եւ արդեն երրորդ տասնյակն է տարիների, երբ տարբեր առիթներով խնդիրը բարձրաձայնվում է, թե գերեզմանակարերի ավերումը եւ թե որնանկարների եկեղեցու ներսում որնանկարների վերացումը, որոնք որ պատմական արժեք ունեն եւ նախև առաջ Վրաստանի հարստություն ունեն։ Գիտեք, այդ տարիել քահանան կար, որը փորձում էր, այսպես ասած, ճակերտավոր հոգատարել եկեղեցին, եւ նման պարագաներ տարբեր եկեղեցների դեպքում եղել է, եւ Սուրբ Նշանի պարագային է եղել, եւ մի շարք այլ եկեղեցների, երբ մեր հանրությունը եւս իր հերթին բողոքի ձայններ իր բարձրացնում գործված ավերների վերաբերյալ։ Խնդիրը առկա է, եւ կարծում եմ վտանգը դեռ կասեցված չէ, սակայն աշխատանքներ պիտի տանենք տարբեր ճանապարներով, տարբեր մակարդակներում խնդիրը բարձրաձայնելու, որպեսզի իսկապես լուծման առաջնորդվի հարցը, որովհետեւ պետք է հստակ գիտակցություն լինի, որ հայոց եւ հայ համայնքին, հայոց եկեղեցուն եւ հայ համայնքին պատկանելուց զատ դա հոգևոր հաստությունն է բազմազգ եւ բազմամշակույթ Վրաստանի, եւ դա պետք է փայփայել եւ խնամել։ Հիմա օրենքի վերաբերյալ սկզբից ընդունվեց մի օրենք, որի դեմ թե վրացի հոգևորականները սկսեցին ընդվզել ցույցեր անել, գնացին ցույցով դեպի Իլիա II-ի նստավայր, եւ թե հասարակական քաղաքական շրջանակները նույնպես սկսեցին, արդյոք դրա հետևանքով հիմա օրենքը փոխվել է, այդպես ինֆորմացիա կա, թե պիտի փոխվի, ինչ ինֆորմացիա ունեք դրա վերաբերյալ։ Վեհապար հայրապետի այցի ավարտին, ինչպես նկատեցիք, որոշակի աշխուրություն դրսևորվեց եւ ընթառաջում եղավ 5 համայնքների, որոնց թվում նաեւ Հայաստանյան Ծառայելական Սուրբ Եկեղեցին, ավանդական կրոնական համայնքներ, եւ գիտեք, որ օրենքը ընդունվեց երկրորդ եւ երրորդ ընթերցման փուլիսի 5-ին, օրենքը վերջնական օրենքը ընդունվեց եւ ավերացվեց նախագահ Սահակաշվիլի կողմից։ Օրենքը ընդվզում առաջացրեց վրաց ուղափառ եկեղեցու եւ նրա հետեւորդ եւ նաեւ որոշ ընդդիմության քաղաքական գործիչների, ովքեր որ բարձրաձայնեցին իրենց դժգոհությունը, համարելով որ օրենքը չի համաձայնեցվել, օրենքը խախտում է որոշակի իրենց իրավունքներ, նստեմացնում է դերը վրաց ուղափառ եկեղեցու եւ այլ վտանգներով է հղի, որոնք որ կարող են վնասել վրաց պետությանը եւ վրաց ժողովրդին, սակայն ակնհայտ է, որ փոփոխությունները, որոնք կատարել են քաղաքացիական օրենսդրության մեջ, ուղղակի հնարավորություն են ընձեռում ելնելով բոլոր այն եվրոպական օրենսդրական պահանջներից, որոնք որ դրված են պետության առջև, ելնելով մարդու ազատության եւ խղճի ազատության եւ խոսքի ազատության իրավունքներից, դավանանքի ազատության իրավունքներից գրանցվելու կրոնական կազմակերպությունը, եւ ելնելով այդ ամենից գրանցում տրվեց որպես
հանրային իրավունքի սուբյեկտներ, այսինքն իրավաբանական անձեր, կլինեն այլ կազմակերպությունները եւ կկարողանան այլևս լիարժեքորեն օրենսդրական դաշտից ներս կազմակերպել օրենքից ներս օրենքով կազմակերպել իրենց գործունեությունը, ինչը որ մեծ ընդվզման առիթ դարձավ, հոգեվորականներ հանդես եկան հայտարարություններով, տարբեր տեսակի կարելի ասել սադրիչ հայտարարություններ եւ տեսանյութեր հրապարակվեցին, ինչը ցավոք սրտի մեզանում արձագանք քթա, որոշ լրատվամիջոցներ գրեհկաբար այն ընդունեցին եւ սկսեցին տարածել համացանցում, չգիտակցելով կարեւորությունը այս խնդրի առջև, այս վտանգի առջև համախմբվելու եւ մեկ ուժ դառնալու, որպեսզի կարողանանք իրապես լուծման առաջնորդել 400 հազարանոց մեր ազգակիցների, հայորդիների ապահովությունը եւ նրանց կեցությունը հարևան երկրում։ Հիմա փոխվել է այդ օրենքը, որտեվ Արնոլդ Ստեփանյանին հայ համայնքի ներկայացին հղում անելով մեր կայքերը տպեցին, որ հիմա նրանք փոխել են եւ ավելի ցածրացրել են ինչ-որ կարգավիճակը, ճակը թե ինչ։ Գիտեք, հասարակական այդ բուրըն արձագանքը տարբեր դրսևորումներ ստացավ, ինչպես երթեր եղան, հայտարարություններ կատարվեցին, սինոդը իր որոշումը հրապարակվեց, որը որ դժգոհություն հայտնեց որդեգրված այդ ընդունված օրենքի առնչությամբ, սակայն ակնհայտ է, որ եւ հուլիսի 12-ին խորհրդարանում եղավ խորհրդարանի բյուրոյի նիստ, նախագահության խորհրդարանի նախագահի Վակրաձեի, որի ընթացքում ուղղակի պարզաբանումներ տրվեցին եւ պարզաբանումների մի նոթ որդեգրվեց, որով որ ասվում էր, որ օրենքը որևէ կերպ չի նսեմացնելու վրացուղափառ եկեղեցու կարգավիճակը երկրում եւ նաեւ չի ունենալու կալվածային պարտավորություններ, այլ օրենքը վերաբերում է այդ համայնքների իրավաբանական գրանցմանը։ Կալվածատերային ինչ է։ Սա ակնհայտ է, որ վրաց եկեղեցու դժգոհությունն է, որով որ տպավորություն է ձևավորվում կամ ստեղծվում հասարակության մոտ, իբրև թե գրանցվելով այդ համայնքները եւ հատկապես վերջին այցելության լույսի ներքո հայաստանյան ծառայելական Սուրբ Եկեղեցին, պիտի ձեռնամուխ լինեն կալվածքների վերադարձման, որոնք որ ժամանակ, այսինքն դարերի մեջ հայաստանյան ծառայելական եկեղեցին ունեցել է, սակայն ամենայն հայոց հայրապետը բազմիցս այդ մասին խոսեց, թե Վրաստանում եւ թե այցից դուրս տարբեր առիթներով այդ մասին հիշատակեց, որ հայ եկեղեցին այսօր կարիք ունի այդ 6 տաճարների, որոնք որ անհրաժեշտ են մեր համայնքի հոգեոր կյանքի կազմակերպման համար եւ մեր պահանջները կալվածատիրական պահանջներ չեն, որտեվ կալվածային պահանջները շատ ավելի տարբեր են լինում, տարբեր ընդգրկումներ ունեն եւ այլն եւ այլն։ Մեր պահանջը ուղղակի վերադարձնել մեզ հայ համայնքին այսօր անհրաժեշտ այդ 6 եկեղեցիները, ինչը որ տեսնում եք ինչպիսի արձագանք գտավ, դժվար է ասել, թե ինչն է պատճառը այս ընդմզման, որովհետև տարբեր պատճառներ կարող են եւ քաղաքական եւ կարող է լինել, շատերը գտնում են, որ սա, այսինքն, նահանջ էր իշխան Վրաստանի իշխանությունների կողմից, երբ որ այս պարզաբանական նոթը ընդունվեց այդ բյուրոյի կողմից, սակայն օրենքը ուժի մեջ է, պարզաբանում էր, որ տրվելս, որպեսզի առաջին պատճառներից մեկը թերևս հանգստացնելու վրաց հասարակությանը, որպեսզի ինքը լինի, որ դրանով որևէ կերպ չի նսեմացվում դերը վրաց ուղափառ եկեղեցու Վրաստանի կյանքում, երկրորդ պատճառներից մեկը թերևս այն է, որ սրանով վրաց եկեղեցին փորձում է կանխել հաջորդ պայմանավորվածությունների իրականացումը, որը որ պիտի լիներ եկեղեցների վերադարձը եւ եկեղեցների պատշաճ պահպանությունը, հնարավոր է սա էլ մի ակցիա է, որով փորձում են կասեցնել այդ ընթացքը, այսինքն իրավական կարգավիճակը ստացակ եւ դրանով պիտի բավարարվեք, այլևս որևէ տաճար չպիտի ձեզ վերադարձվի, հնարավոր է այս մեկնաբանդ եւ հնարավոր է նաեւ, որ քաղաքական ակնհայտ է, որ քաղաքական շահարկումներ եղան խնդրի առնչությամբ իշխանությունն ընդդիմություն, սակայն
մեզ համար հստակ է, որ բազմիցս կատարվեցին այս օրերին եւ այսօր կատարվեցին եւ վարչապետի եւ անվտանգության խորհրդի քարտուղարի եւ խորհրդարանի նախագահի կողմից հավաստիացումներ եւ հորդորներ, որպեսզի վրաց հասարակությունը խաղաղվի եւ որևէ կերպ սա չի վտանգում վրաց ուղղափառ երկեյոցու կարգավիճակին եւ հեղինակությանը եւ իր իրավունքներին, այլ ընդհակառակը սա պարտավորություն է այն բոլոր էթնիկ փոքրամասնությունների նկատմամբ, որոնք որ ապրում են այսօր Վրաստանում եւ հայ ժողովուրդը այնտեղ ամենամեծ ազգային փոքրամասնությունն է, որի նկատմամբ բնական է թերևս այս ամբողջ հիմա հանդատվեցին թե չէ։ Հուսանք որ պիտի հանդարտվի այս ալիքը, արդեն իսկ իշխանությունների եւ եկեղեցու միջեւ համատեղ հանձնաժողով ստեղծելու առաջարկ եւ համաձայնություն ձեռք բերվեց, որոնք որ պիտի տարբեր հարցերի շուրջ քննարկումներ իրականացնեն իրենց միջև խնդիրները կարգավորելու համար։ Դուք ասացիք տեղեր, որ կարող է այս բանը պունկտը, այսպես ասած, լուծվի, որպեսզի մյուս պունկտերը, մյուս կետերը չիրականացվեն։ Արդյոք մենք, այսինքն մայրաթորը պնդելու է այդ երկրորդ եւ երրորդ կետերը։ Ես կնախընտրեմ, որ մենք բոլորս իբրև Հայաստանյաց եկեղեցի, այո, պիտի պնդենք, որովհետև դրանք եւս մեր ժողովրդի իրավունքների մաս են կազմում, թե հոգատարությունը մեր սրբավայրերի հանդեպ, եւ թե այն վերադարձը որոշ եկեղեցիների, որոնք մեզ այսօր անհրաժեշտ են։ Իսկ իրավական կարգավիճակը, դա կարծում եմ այս քաղաքակիրթ աշխարհում, երբ մեզանում պետք է գործեն եւ իրավունքների եւ օրենքների այդ գերակայությունը, այդ ամենի լույսի ներքո անշուշտ դա անհրաժեշտություն է եւ ուրախալի է, որ այսպիսի ընթառաջում եղավ եւ խնդիրը լուծվեց։ Այ Էդուարդ Շևարդնաձեն իմ տպավորությամբ շատ փորձառու քաղաքական գործիչ է եւ միչեւ իր վերջին հայտարարությունը ես կարծում եմ, որ նա նաեւ ինչ-որ պետական իմաստություն է, բայց հիմա ինքը ասելով, որ ընդունելով այս օրենքը, դա ճանապարհ է բացում հայերի տարածքային պահանջների, այ ինչպես եք դա մեկնաբանում, այդ արտարոց նրա արտահայտությունը։ Գիտեք, ինձ թվում է նաևս իր հերթին պատկանում է այն քաղաքական գործիչներին, արդեն իսկ պաշտոնը թողնելուց հետո, որ ակնհայտ վրաց ուղղափառ եկեղեցուն իր զորակցությունն այդ թեպետ իշխանություններն էլ Վրաստանի նույն զորակցությունը հայտնում են եւ այսօր էլ հավաստիացումը արեցին, որ պիտի միշտ զորակից լինեն վրաց ուղղափառ եկեղեցուն իր ծառայության մեջ եւ իրավունքների պաշտպանության մեջ, սակայն ակնհայտ է, որ շահարկում է արվում, որովհետեւ նախ ինքը նախկին նախագահ որևէ կերպ չի մեկնաբանում, թե ինչ նկատի ունի տարածքային պահանջներ հայերի կողմից, երկրորդը հստակ պետք է լինի, նորից վերստին կրկնում եմ, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ հայ եկեղեցին կալվածական պահանջներ չի ներկայացնում Վրաստանին։ Կալվածական պահանջը լրիվ այլ կատեգորիա է։ Մենք չենք խոսում այդ կատեգորիայի մասին եւ այդ մասին բազմիցս նշել ենք, այլ ընդհանրապես մի քանի եկեղեցիների վերադարձման մասին է խոսքը գնում։ Թեպետ Վրաստանի վրաց եկեղեցին ակնհայտորեն խոսում է կալվածական պահանջների մասին։ Մեր նկատմամբ։ Այո, մեր նկատմամբ։ Եվ սինոդի որոշումը եւ առաջարկները եւ Վրաստանի իշխանություններին, կարծում եմ, դա են փաստում եւ որոշակի մեսիջներ են բովանդակում, թե ինչպիսի զարգացումներ են իրենք ուզում այդ խնդրում եւ ինչ են ակնկալում, ինչպիսի լուծումներ են ակնկալում, սակայն դա կարծում եմ իրենց խնդիրն է։ Մենք մեզ համար անշուշտ կարևոր է վիրահայության իրավունքների պաշտպանությունը այս հարցում։ Մի քիչ շեղվելով թեմայից, նմանատիպ խնդիր, եթե չեմ սխալվում, Երուսաղեմում է ծագել հույների հետ այդ վեճը։ Հիմա կարծես թե այս տարի կամ անցած տարի այդ վեճը կարծես թե ինչ-որ ռեցեսիայի փուլում է, այսպես ասած, դուրս չի գալիս։ Լուծվեց այդ խնդիրը թե չէ։ Գիտեք, այնտեղ ստատուս քվոյի խնդիր կա, որտեղ հստակ փաստաթղթո բավերացված համաձայնություն կա, թե եկեղեցիները ինչպիսի հարաբերությունների մեջ են սրբավայրերի գործածության առնչությամբ։ Եվ
թե գործողությունները եւ թե տաճարը բացելու, փակելու, տիրապետելու տաճարի այս կամ այն հատվածին, օգտագործելու այն եւ տարբեր նպատակներով ծառայեցնելու ծեսերին եւ այլն եւ այլն, այդ ամենը կարգավորվում է այդ փաստաթղթով, որը մենք ուղղակի ստատուս քոյի փաստաթուղթ ենք կոչում։ Խնդիրներ այո եղան, բայց այդ խնդիրները երբեմն ծագում են, սակայն ուրախալի է, որ այս վերջին շրջանում այդ խնդիրները հանդարտվել են, փոխմբռնում առկա է եկեղեցների միջև եւ հուսանք չպիտի կրկնվի այն կերպի մեջ, ինչպեսին որ եղան տարիներ առաջ։ Այս ամենի մեջ ես մեծապես կարևորում եմ նաեւ զանգվածային լրատվամիջոցների դերը, որովհետեւ ակնհայտ է, որ որոշակիորեն պիտի միաբանող դերակատարություն ունենան նման խնդիրների մեջ, սակայն ցավոք սրտի, ինչպես Վրաստանի պարագային, այնպես եւ Երուսաղեմի պարագային, հաճախ նման առիթներ լինում են, որ ոչ միայն շահարկում է, ոչ միայն քննադատության է ենթարկվում եկեղեցին, այլև շատ հաճախ հանիրավի կերպով, եւ դա եւս, գիտեք, ես եւ դուք պիտի անցնենք, եկեղեցին պիտի միշտ մնա, սակայն այդ ամենը մի կողմ դնելով այն բոլոր դրականը, որ եկեղեցին անում է, պատրիարքությունը անում է, սևեռվել միայն որոշակի խնդիրների վրա, որոնք որ երբեմն կարող են արդարացի լինել, երբեմն ոչ, կարծում եմ դա էլ պատշաճ չէ եւ պարկես չէ։ Եվ վերջի հարցը, շվեցարահայ համայնքում ինչ է կատարվում, եւ այստեղ էլ հակասական տեղեկություններ են ստացվում այնտեղից, քան որ մենք այստեղ Հայաստանում մինչեւ վերջ չենք կարող հասկանալ, թե ինչ են ուզում շվեցարահայերը։ Պարոն Աբրահամյան, եթե ձեր խմբագրության մեջ կարգ ու կանոն չտիրի, ապա դուք իբրև ղեկավար, եւ եթե ձեզ նկատում եք հմուտ ղեկավար, բնական է միջոցներ պիտի ձեռնարկեք կարգ ու կանոն հաստատելու։ Տարիներ շարունակ պայմանավորված տարբեր իրավիճակներով, դեռևս հայոց ցեղասպանությունից սկսած, այդ ժամանակահատվածից սկսած, խորհրդային տարիները, Մայրաթուր Սուրբ Էջմիածինը հնարավորություն չի ունեցել լիարժեքորեն հետևելու եւ հետամուտ լինելու համայնքներում կանոնավոր կյանքի, եկեղեցական կյանքի կազմակերպմանը։ Եվ այսօր մենք ունենք այդպիսի օրինակ Շվեյցարիայում, երբ որ համայնքը ձևավորվեց, առաջացան ծուխեր, ծուխերը ցանկություն հայտնեցին դառնալու թեմ, եւ ամենայն հայոց կաթողիկոսն էլ նկատում ունենալով կարևոր կենտրոն լինելը Շվեյցարիայի, տվեց հայրապետական իր կոնդակով, հաստատեց Շվեյցարիայի հայոց թեմը, եւ նույն տարում, քանի որ վարչությունը, հիմնական վարչությունը, որը որ Ժնևի վարչությունն էր, քանի որ ամենամեծ ծուխը Ժնևն էր, մյուս երկու ծուխերը ավելի փոքր էին, Լոզանի եւ Նեոշաթելի, դրանք ավելի փոքր էին, եւ Ժնևի վարչությունը փոխվելով որոշեց, որ ինքը ետ է քաշվում եւ այլևս չի ճանաչում թեմի իրականությունը 92 թվականին։ Դրանից հետո Վազգեն Գարեգին, առաջին կաթողիկոսը, հայրապետի մահից հետո ինքը փորձեց նորից թափության կոչել, այնտեղ կար նաև հոգևոր հովի պարագան Աբել քահանայի ստապության, այսինքն ինչն էին նրանք անսթափանում, գիտեք, գործընթացը, որը առաջնորդել է թեմի կազմությանը, թեմը հրճակվել է, եւ համայնքը այլևս ինքը չի կարող թեմը լուծարել, թեմի լուծարման համար եւս գործընթաց պետք է իրականացվի, դրա համար բոլոր փաստերը պիտի լինեն, հանգամանքները ներկայացվեն, եւ ամենայն հայոց կաթողիկոսը, որ ստեղծում է թեմը, ինքն էլ լուծարում է թեմը իր իշխանության, կաթողիկոսական իշխանության։ Համայնքը հրաժարվեց դա ընդունել, եւ այս տարիների ընթացքում, հատկապես որ երբեմն, գիտեք, ծիծաղ է առաջացնում, Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսին անհամբերության մեջ են մեղադրում, երբ որ 10 տարի հայոց հայրապետը համբերեց, հորդորեց, հանդիպումներ եղան, այցելություններ եղան, եւ այդ ամենի մեջ այդ համայնքը որոշեց, որ չէ, ինքը պիտի մնա, անտեսելով մյուս համայնքները, Շվեյցարիայում առկա, ինքը պետք է դոմինանտ համայնքը մնա, եւ ինքը թեմի անհրաժեշտություն եւ կարիք չունի, եւ գերակույն հոգեոր խորհուրդը վճիռներ կայացրեց, ուղարկվեց այնտեղ առաջնորդական տեղապահ, որպեսզի կարգավորի նորից կարգի հրավիրի թեմը, որպեսզի ամեն ինչ լինի հայ եկեղեցու կանոնների համաձայն, եւ երբ որ սկսում են քննադատել Մայրաթուր Սուրբ Էջմիածին, ասելով որ հակականունական գործնեություն է իրականացնում, ապա ծիծաղելի է, որովհետեւ
Մայրաթորը այսօր ջանում է ճիշտ այդ կարգու կանոնը մտցնել մեր բոլոր համայնքներին, որպեսզի որևէ մեկը, որևէ տեղի ճամփորդելիս եւ այլն եւ այլն չգա եւ բողոքի ասելով, որ այստեղ այսպիսին էր եկեղեցին, այնտեղ եկեղեցականն էր այս պահվածքով, այնտեղ աշխարականներն էին գրավել եւ այլն եւ այլն, այլ ամեն ինչ լինի կանոնակարգով, կանոնադրությամբ եւ այդպիսի տիպային օրինակային կանոնադրություն սահմանվեց Մայրաթոր Սուրբեջ Միազնի կողմից բոլոր թեմերի հետ խորհրդակցաբար եւ այդ վճռվեց, որ այդ կանոնադրությունը պետք է բոլոր թեմերում ներդրվի։ Այժմ այդ ներդրման գործընթացն է, շատ թեմերում այդ կանոնադրությունը արդեն ներդրվել է, որոշ թեմերում դեռ աշխատանք իրականացնում է, որոշ թեմեր խնդիրներ են հարուցում, ինչպես օրինակ Նիցայի պարագային, որ ինքը Նիսը հրաժարվում էր իր կանոնադրության, ցեղական կանոնադրությունը հարմարեցնել թեմական կանոնադրության Ֆրանսիայի հայոց թեմի։ Այսինքն այս օրինակ խնդիրներ առկա են, մեզ համար ընկալելի է, որ գործընթացը պետք է ժամանակ առնի մի օրինակության բերելու և կարգու կանոնի բերելու ամբողջ եկեղեցին։ Շվեյցարիայի պարագային անշուշտ եկեղեցական իր հերթին, որ հավաստիացումներ արեց, որ պիտի նպաստի այդ ամենին, պիտի վարչության հետ աշխատանք տանի, որպեսզի ամենը ընկալվի, ճիշտ ընկալվի, այնինչ որ Մայրաթոր Սուրբեջ Միացին անում է, որտեվ մեկ բան պետք է հստակ լինի, հիմնական մեղադրանքը, որ բարձրացվում է, ասում է, որ Մայրաթոր Սուրբեջ Միացինը ջանում է տիրանալ կալվածքներին, թեմերի, ծուխերի կալվածքներին, հստակ է եւ դա հրապարակված փաստաթուղթ է տիպային կանոնադրությունը, որտեղ երկու կետ կան, որ թեմի ծխի կալվածքի տերը ծուխն է, թեմի կալվածքի տերը թեմն է, եւ Մայրաթոր Սուրբեջ Միացնին այդ կալվածքները կարող են անցնել, եւ Մայրաթոր Սուրբեջ Միացնին այդ կալվածքները կարող է տնորինել այն պարագային, երբ որ ծուխը լուծարվում է, ապա ծխի կալվածքը անցնում է թեմին, թեմը լուծարվում է, ապա այդ ամբողջ կալվածքները, երբ որ թեմը այլևս գոյություն չունի, այլևս հայ համայնք առկա չէ տվյալ երկրում, ապա այդ թեմի ամբողջ ունեցվածքը բոլոր պարտքերի, բոլոր պարտավորությունների մարումից հետո անցնում է Մայրաթոր Սուրբեջ Միացնին։ Սա հստակ է, վավերացված, շարադրված եւ կարծում եմ չի կարող շարկումների նյութ դառնալ, որովհետեւ իրավաբանորեն այդ ամենը ամրագրված է եւ այնինչ որ այսօր կատարում է, ուղղակի շահարկումներ են։ Մայրաթոր Սուրբեջ Միացնին ջանում է այդ կարգու կանոնը հաստատել, որպեսզի Աստված մի առասցե, ինչպես եղել է տարբեր տեղերում, երբեք կալվածքները անհատների տնօրինությամբ մեր ազգային այդ հարստությունը չփոշիանա, չոտարացվի, այլ միմիայն դա կատարվի համապատասխան իշխանությունների գիտությամբ։ Եկեղեցական բոլոր աստիճանների վրա ծխական լինի դա, թեմական իշխանություն եւ թե Մայրաթոր Սուրբեջ Միազնի գիտությամբ։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, ես ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Ամենայն բարիք։ Վահրամ Քահանամելիքյանն էր, Վահրամ Քահանամելիքյանն էր իմ զրուցակիցը, բաղը մենք նորից կհանդիպենք, ցտեսություն։